Նախորդին հայտնի դարձավ, որ Արցախի անվտանգության խորհրդի նախին քարտուղար Արցախի հերոս Վիտալի Բալասանյանը ժամանել է Երևան եւ հանդիպել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Սակայն հանդիպման մասին պաշտոնական տեղեկություն չի հնչել։ Հաստ ինքնին տարօրինակ էր, քանի որ Բալասանյան արմատական ընդդիմություն է եւ մշտապես քննադատում էր Փաշինյանին, թե ինչ հարցեր են քննարկել, կողմերը չեն ցանկանում անդրադառնալ։ Վարչապետի մամուլի խոսնակը լրատվամիջոցներին հայտնել է, թե երկկողմ հանդիպում է եղել, ինքը տեղյակ չէ զրույցից, իսկ Վիտալի Բալասանյանը, հաստատելով հանդիպման փաստը, միայն ասել է, որ ամեն ինչ լավ է լինելու։ Հրապարակին ասացին, որ Բալասանյանի այցի նպատակը եղել է այն, որ Նիկոլ Փաշինյանից թույլատրություն ստանա կորցրած տարածներից մեկը վերադարձնելու օպերացիա մշակելու համար։ Բալասանյանն ասել է, որ Արցախում վիճակը հուսադրող չէ, և պետք է թույլ տան իրեն ՊԲ-ի հետ մասնակցել մարտերի մարտավարության մշակմանը։ Ավելին, իրեն վստահեն ուղություններից մեկի վերադարձի օպերացիան։ Կարծես թե համաձայնություն է ստացել պայմանով, որ այդ օպերացիան իրականացնելու է ՀՀԶՈ շտաբի պետ Օնիկ Գասպարյանի անմիջական վերահսկողությամբ եւ նրա հետ համաձայնեցված։